COVID-19, նոր կորոնավիրուս 2019, անհատական պաշտպանիչ միջոցներ, ուղեցույց հիվանդանոցի անձնակազմի համար։ Այս տեսահոլովակը նախատեսված է բուժաշխատողների համար, ովքեր զբաղվում են կորոնավիրուսային հիվանդությունով հաստատված կամ կասկածելի դեպքերի գնահատմամբ և խնամքով։ Տեսահոլովակում ներառված են անհրաժեշտ անհատական պաշտպանիչ միջոցների տեսակները և դրանց ճիշտ օգտագործման կանոնները։ Տեսահոլովակը ներկայացնում է, ինչպես ճիշտ հագնել անհատական պաշտպանիչ միջոցները, ինչպես ճիշտ հանել ու դեն նետել անհատական պաշտպանիչ միջոցները, վարակումն ու շրջակա միջավայրի աղտոտումը կանխելու համար։ Անհատական պաշտպանիչ միջոցներ հագնելու և հանելու վերաբերյալ այս ուղեցույցը հատուկ է կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման համար։ Ինչպես ապահով աշխատել։ Անհատական պաշտպանիչ միջոցներն ապահով աշխատելու նախապայմաններից են։ Հիվանդի սենյակ պետք է մտնեն միայն այն բուժաշխատողները, ովքեր գիտեն անհատական պաշտպանիչ միջոցների օգտագործման կանոնները։ Բուժաշխատողները պետք է տեղյակ լինեն կորոնավիրուսային հիվանդության հետ կապված ներհիվանդանոցային կարգոկանոնին։ Հիվանդանոցները պետք է հատկացնեն ապահով տարածք անհատական պաշտպանիչ միջոցները հագնելու և հանելու համար։ Բուժաշխատողի կողմից հետևողական աշխատանքը ներառում է անհատական պաշտպանիչ միջոցների ճիշտ օգտագործումը։ Դա կօգնի, որպեսզի բուժաշխատողը խուսափի վարակվելուց և ուրիշներին վարակելուց։ Ծանոթացեք Արմենի և Անահիտի հետ։ Անահիտը կհագնի անհատական պաշտպանիչ միջոցներ, իսկ նրա գործընկեր Արմենը կօգնի ցուցադրել։ Հնարավորության դեպքում գործընթացը պետք է վերահսկվի գործընկերոջ կողմից։ Վերջինս պետք է գտնվի 2 մետր հեռավորության վրա։ Գործընկերը պետք է լինի անձնակազմի անդամ և իմանա, թե ինչպես ճիշտ օգտագործել անհատական պաշտպանիչ միջոցները։ Գործընկերը պետք է օգնի և վերջում տեսողական ստուգի անհատական պաշտպանիչ միջոցների լիարժեքությունը։ Եթե գործընկերը չի կարող օգնել, խնդրում ենք ուշադիր հետևել քայլերի հերթականությանը և համոզվել, որ ամեն ինչ ճիշտ է արված։ Խորուրդ տրվող անհատական պաշտպանիչ միջոցներն են. վիրահատական հանդերձանք, ալկոհոլային հիմքով ձեռքի ախտահանիչ, ճիշտ չափի ձեռնոցներ, աչքերի պաշտպանիչ ամբողջական դիմակ, պաշտպանիչ ակնոց, բժշկական դիմակ։ Խորուրդ տրվող անհատական պաշտպանիչ միջոցներ։ Երկար թիկունքում ամրացվող ջրակայուն, երկար թևավոր վիրաբուժական հանդերձանք, ֆիթ տեստավորված բժշկական դիմակ։ Նաև կան այլ հաստատված դիմակներ, բայց տեսահոլովակում դրանցից երկուսն է ցուցադրված։ Միանգամյա օգտագործման աչքերի պաշտպանության ամբողջական դիմակ կամ պաշտպանիչ ակնոց, ձեռնոց։ Պետք է կատարել ձեռքերի ախտահանում մինչև անհատական պաշտպանիչ միջոցներ հագնելը։ Ցուցումներ անհատական պաշտպանիչ միջոցներ հագնելուց առաջ։ Համոզվեք, որ ծարավ չեք։ Կապեք ձեր մազերը։ Հանեք բոլոր տեսակի զարդերը, մատանի, ժամացույց, թևնոցի և այլն։ Ստուգեք ձեզ համապատասխան անհատական պաշտպանիչ միջոցների չափերի առկայությունը և դրանց պիտանելության ժամկետները։ Մշակեք ձեր ձեռքերը ալկոհոլային հիմքով ձեռքի ախտահանիչով։Հագեք երկար թիկունքում ամրացվող ջրակայուն երկար թևավոր վիրաբուժական հանդերձանքը։ Մի կապեք ներքին կապը։ Կապեք ամրացրեք պարանոցի և գոտկատեղի կապերը։ Համոզվեք, որ հանդերձանքը ապահով ամրացված է պարանոցի և գոտկատեղի շրջաններում։ Եթե կրում եք օպտիկական ակնոց, ապա հանեք այն նախքան դիմակը հագնելը, մաքրեք օպտիկական ակնոցն ալկոհոլային անձեռոցիկով, դրեք օպտիկական ակնոցն աչքերին, մինչև աչքերի պաշտպանիչ դիմակ հագնելը։ Քայլ երկրորդ. Դրեք բժշկական դիմակը և կատարեք ֆիթ թեստավորում։ Բժշկական դիմակը պետք է լինի համատեղելի դեմքի այլ պաշտպանիչ միջոցների, օրինակ աչքերի պաշտպանիչ դիմակի հետ։ Եթե դուք չեք իրականացրել բժշկական դիմակի ֆիթ թեստավորում, ապա չեք կարող մտնել հիվանդի սենյակ։ Համոզվեք, որ դիմակի ծայրերը հարթ նստած են ձեր այտերի վրա։ Երկու ձեռքերով քթի ծայրից ամուր սեղմեք քթի հատվածը դեմքին, մինչև այն ամուր կհպվի ձեր դեմքին։ Դիմակի վերին ժապավենը անցկացրեք ձեր գլխի վրա, ականջներից վերև, իսկ ստորին ժապավենը ծոծրակի վրա։ Միշտ կատարեք ֆիթ թեստավորում նախքան աշխատանքային տարածք մտնելը։ Հաջող ֆիթ թեստավորման դեպքում բացառվում է դիմակի եզրից օդի ներթափանցումը։ Առանց փական դիմակի դեպքում ուժեղ արտաշնչեք, իսկ փականով դիմակի դեպքում ուժեղ ներշնչեք։ Եթե քթի կողքերից կա օդի արտահոսք, շտկեք դիմակի քթային հատվածը։ Եթե արտահոսքը դիմակի եզրերից է, ապա շտկեք գլխի ժապավենները։ Եթե չեք կարողանում անել հաջողակ ֆիթ թեստավորում, ապա մի մտեք աշխատանքային տարածք։
Եթե դիմակը ճիշտ է դրված, ապա կարող եք դնել ձեր օպտիկական ակնոցը մինչև աչքերի պաշտպանիչ դիմակ հագնելը։ Քայլ 3-րդ. Հագեք աչքերի պաշտպանիչ միջոցներ, ցանկալի է աչքերի պաշտպանիչ ամբողջական դիմակ։ Խորհուրդ է տրվում օգտագործել պաշտպանիչ ակնոց այն դեպքում, եթե չկա աչքերի պաշտպանիչ ամբողջական դիմակ։ Եթե օգտագործում եք աչքերի պաշտպանիչ ամբողջական դիմակ, ապա համոզվեք, որ այն ծածկում է ձեր կզակը։ Անհրաժեշտության դեպքում հարմարեցրեք դիմակի առաջկական ժապավենը։ Եթե չունեք ազատ գործընկերով կհետևի հագնելու գործընթացին, ինքներդ տեսողական համոզվեք, որ աչքերի պաշտպանիչ դիմակը ճիշտ է տեղադրված։ Քայլ 4-րդ. Հագեք ոչ ստերիլ նիտրիլից ձեռնոց, որը պետք է լինի ճիշտ չափի։ Համոզվեք, որ ձեռնոցը ծածկում է վիրաբուժական հանդերձանքի թևքի ծայրը։ Իսկ հիմա պետք է ստուգեք, որպեսզի անհատական պաշտպանիչ բոլոր միջոցները ճիշտ տեղերում լինեն։ Համոզվեք, որ վիրաբուժական հանդերձանքը կապված է պարանոցի և գոտկատեղի շրջաններում։ Դիմակը կիպ փակում է բերանն ու քիթը, աչքերի պաշտպանիչ ամբողջական դիմակը ճիշտ դիրքում է և ձեռնոցները ծածկում են հանդերձանքի թևքերի ծայրերը։ Եթե բոլոր քայլերը ճիշտ են արված, ապա դուք կարող եք մտնել հիվանդասենյակ։ Քայլ 5-րդ. Երբ արդեն հագել եք անհատական պաշտպանիչ միջոցներ, կարող եք մտնել հիվանդի սենյակ։ Հիվանդի սենյակ մտնելիս ձեր և մնացած անձնակազմի ապահովության համար զգուն եղեք և պահպանեք անհատական պաշտպանիչ միջոցների ամբողջականությունը։ Որոշ դեպքերում, երբ կա բարձր վարակելության ռիսկ, օրինակ ինտենսիվ փսխում կամ կասկածներ անհատական պաշտպանիչ միջոցների ամբողջականության խախտման վերաբերյալ, դուրս եկեք սենյակից առաջին հնարավորության դեպքում և տեղեկացրեք ձեր գործընկերոջը անհատական պաշտպանիչ միջոցները հանելուց առաջ։